համաչափ զարգացման բանաձևը վարչական շրջաններում յուրաքանչյուրի համար իր կենտրոնը ստեղծելն է, որի շուրջը ձևավորվում են այն են ենթակառուցվածքները, որի համար մարտիկ գնում են քաղաքի կենտրոն։ Դեռևս տարիներ առաջ իմ պատանեկության մանկության ժամանակաշրջանում, երբ ես ապրում էի երրորդ մասում, եթե մենք ուզում էին գնալ սրճարան, ըստի սրճարան, որոնք այն հասնյակներ քաղաքի կենտրոնում այդպեսիկ չկային որևէ քանակությամբ 3-րդ մասում այսինքն դրա տարածքը Կար հնարավորությունը կար, բայց ծառայությունը, որպես այդմսին զարգացած չէր, իրեն հարակից ենթակառուցվածքները, IG-ն եւ այլն եւս զարգացած չէր։ Հիմա պայմանականորեն Շենգավիթ վարչական շրջանում այդտեղ մի տարած կարող է լինել հայտնի շոգակաթի IG-ին, որըoverline կարկվեց, բայց դեռևս այդ ենթակառուցվածքները ամբողջությամբ չեն զարգավորվել։ Եվ այսպես վարչական շրջան առ վարչական շրջան։ Սա առաջինը։ Երկրորդ, եթե մենք խոսում ենք կենտրոնը Բեռնաթապելու mass-ին, դա նշանակում է որ են տրոնում այլևս որևէ բազմահարկ շինքի շինթույլտվություն չպետք է տանք։ Դա ինչի արդյունք է։ Եվ ինչպես եք պատկերացնում այդ թույլտվության թույլտվություն չտալը, որովհետև երբ հիշում ենք 5 տարի առաջ էլ, հա, նույն խոստումները կային, բայց կարծեք թե երբ իշխանությունը արդեն սկսեց կառավարել, նույն պատկերը;# համնակվեց։ Դե օրինակ եթե մենք ուսումնասիրենք մաշտոցի ծուրակի կողքը եղած մի բակային տարածք, 2019 թվականին ընդեղ տրվեց շինթույլտվություն, որ բակի մեջ բազմահարկ շենք կառուցվի, հետո շատ պատահաբար ողջվեց, որ այդ կառուցապատողը նվիրատությունները արել խաղակին, տարբեր հատուկ տեխնիկայի տեսքով։ Այսինքն եթե մենք հարցնում ենք թե ինչու է դեպս տացված, պետք է նայենք թե ով եւ ինչպես դա արած եւ ցավալինայինը որ այդ ժամանակ հատվածում տարբեր կազմակերպություններ այդ թվում նաեւ Transparency International-ը դա նկարագրեցին որպես կորպորատիվ սոցիալական պատասխանատվության դրսեւորում եւ ոչ թե ռիսկերով լի ինչ որ գործընթաց։ Այդպե՞ս դա տեղի ունեցավ եւ այդպե՞ս կարող ենք դերբ քար դերբ քանա դառնալ, որովհետեւ չկա մի նորմ, որը կարելի է այնպես քարի վրա ամրագրել, որ չխախտվի։ Պարզապես ընտրովի պաշտոնյան, իր հաշվետվողականության եւ թափանցիկ կառավարման միջոցով պետք է ապահովի, որ դա տեղի չունենա։ Խնդրեմ։